Lord.
Bayot Zori Sireli Jogovurt Argarjan Marspet İshxanavorner Yev mer shat sireli dprotsakan yev pokrasak yerexaner Aysur Astsukamok Bayot Zori ais bartsradir gyugum vor iravan bartsruni e kochvum tegun etsav mi ararogutyun vorin teryevs Եթե խոսվեր մի քանի ամիս առաջ, ոչ մեկս պիտի չհավատար, թե նման հնարավորություն կլինի այստեղի ժողովրդի համար. Իրապես սա մեզ համար հայտնություն էր, նորություն էր, որ Բարձրունիից կան մարդիկ, որոնք այսօր վերադառնալով մտածում են իրենց գյուղի մասին, մտածում են վերականգնելու իրենց գյուղի սրբավայրերը. Սա մի նոր հույսի, մի նոր հավատքի արհավիր է, վկայական է և այս արհավատչյան է, որ մենք այսօր եկել ենք վավերացնելու։ Հավասիկ հավաքված այստեղ իշխանություն, եկեղեցի և ժողովուրդ մեկ անգամ ևս հաստատում ենք մեր հավերժական գոյությունը մեր հողերի վրա, մեր լեռներում, անկախ պայմանների մեջ այս եկեղեցին նաև հույսի մի նոր շտեմարան է, մի նոր լիցք է ասելու համար, որ մենք չենք հուսահատվել, որ մենք մեր պայքարով պիտի ստեղծենք այն, ինչ որ կորցրել ենք ժամանակին, պիտի ստեղծենք մեր հավատը, փառքը մեր ժողովրդի,
եւ հզորությունը մեր հայրենիքի։ Թող որ այս խոսքերը, այս խոսքերը թող որ հավատքի հետ լինի յուրաքանչյուր հայի մեջ։ Թող որ այս համախմբումը չդառնա պարզ ցուցական, ձևական միարարողություն։ Թող որ այս եկեղեցին չդառնա ընդամենը քարե կառույց, այլ թող որ այստեղ Բարսրունիում այս եկեղեցին բաշխի հայ ազգի զավակներին մկրտություն, հավատ, հույս, սեր մեր երկրի, մեր ազգի, մեր եկեղեցու, մեր ապագայի հանդեպ։ Աստված շնորհավորանի եւ թող Աստված օրհնի բարերարին, այս գյուղի ժողովրդին եւ համայն հայության, ամեն։ Սիրելի հայրենակիցներ, ազգագյուտ տոնական օր է Վայոց ձորի Բարձունի գյուղում։ Այսօր վերածնվել է հայկական հին միավանդություն։ Լուսաբացից մարդիկ շտապում են եկեղեցին, իրենց եկեղեցին։ Հայրենիք, մարզպետարանի, մեր մարզի ղեկավար իշխանությունների անունից ջերմորեն շնորհավոր եմ մեր Բարձունի համայնքին, բարձր կառույցի, եկեղեցու հիմնադրման արդիվ եւ շնորհակալություն հայտնել ներդնողին, արդիկ Նիկոլային, Նիկոլային, շնորհակալություն հայտնել իրեն աջակցողներին, ընկերներին, ողջ գյուղի համայնքին, որոնք մեկ մարդու նման կարողացան կանգնել մեր արտիկի թիկունքին եւ եկեղեցի կառուցել Վայոց ձորի ամենաբարձր գյուղերից մեկում Բարձունի համայնքում։ Բարձունի համայնքը մեր Վայոց ձորի ամենալավ համայնքներից մեկն է, ամենանվիրյալ, որի շարքերում կան լավ մարդիկ, արարող, գնող, աշխատող, ստեղծող եւ նաեւ հայրենիքի պաշտպանների համար, պաշտպանության համար լավ կռվող, ուրեմն համայնք։ Եվ իրենց կյանքը, որից 4-ը իրենց կյանքը, երիտասարդները ներ են դրել այս համայնքի համար, մեր ժողովրդի համար, Վայոց ձորի, մեր Հայոց աշխարհի փրկությունը։ Եվ այս եկեղեցին թող առաջնահերթ ծառայի նրանց, ովքեր իրենց կյանքը նվիրեցին մեր հայրենիքին։ Եվ հատկապես ցիսակատարությունը, թող բացի դրանից մյուս ցիսակատարությունները ձեր համայնքի համար միայն ուրախ նպատակի համար լինի։ Հարգելի Բարձունեցիներ, հարգելի ձորի հասարակություն, ներկայացուցիչներ, հարգելի մարզտեր, մեծն մեր հոգևորական, այսօր այդ ուրախ ժամին ես առաջին անգամ իմ 80 տարեկան հասակում տեսնում եմ, որ Բարձունու հասարակությունը իսկապես քրիստոնյա է, նա քրիստոնյությունը չի մոռանա, չի մոռացել եւ չի մոռանա։ Արտուր ջան, Արտեն ջան, ոչ թե մենակ դու ծերծնողները, ձեր հարազատներն են ուրախանում ձեր բարերարության, ուրախանում է ամբողջ ձորը, մեր ղեկավարությունը, մեր բոլորը։ Հարգելի Բարձունեցին, սովոր է դժվարությունների, նա հողից ծնված, հողի հետ ներված ապրող ժողովուրդ է, արարող, ստեղծող, դրող ամեն ինչը։ Հայրենական պատերազմում կորցրած 81 զինվորների նրանց ոճակները չի մարվել, այստեղ է մեր խաչը, այստեղ է մեր զորությունը, այստեղ է մեր Աստվածը, այստեղ ևս ոչ չմարում մեր երիտասարդությանը, մեր հասարակությանը, մեր հողը ամուր է, անպարտելի է, չի հաղթվի Բարձունին, կլինի այդ ձեռնում և որպես պատվար հայոց այդ արպասը կանգնում է և կանգնում կմնա։ Ոչ կնա, շնորհակալություն։ Ողջունի խոսք ունի ասելու վարպետ Միրակ Մարկարյանը։ Ես որպես կառուցող վարպետ իմ շնորհակալական խոսքն եմ ասում մեր այս բոլոր հայ մեր հասարակությանը, Բարձունի հասարակությանը, մեր պարոն Մաթևոսյանին, շնորհակալությունս եմ հայտնում Արտիկ Նիկոլայանին, մեր լավ բարերարին, մեր ձորի ամենաընտիր բարերարին, առաջի դեպքն է, որ մեր Վայքի ռայոնում
այսպիսի բարերար է հայտնվել։ Հերվից եկելա եւ կառուցումա սրբազան վայր։ Սրբազան վայր մեր ժողովրդին, մեր երիտասարդության, մեր հայ ազգի համար։ Որպես կառուցող վարպետ ես իմ ընկերների կողմից 9 հոգի աշխատող ենք եղել, կառուցել ենք այս սրբավայրը։ Շնորհակալություն եմ ասում։ Ցանկանում եմ միաժամանակ Արտիկ Նիկոլանի նման բարերար տղաներ ավելի շատ հայտնվեն, այցելեն, կառուցեն, որպեսզի կարողանանք մեր երկիրը միասին կառուցել։ Շնորհակալություն։ Մոսկվայի շնորհավորում է Մոսկվայի հայ համայնքի կողմից եկեղեցին, ինչպես նաև կինը եւ նրա որդիները։ Շնորհավորում են եղբայրը Կոլյան եւ Սեդան, քույրը Արուսը եւ ամուսինը Վարդգեսը, ինչպես նաև Կարենը եւ Վազգենը։ Սամարայից շնորհավորում են ընկերները Օնիկը, Յուրան եւ Նարեկը։ Սարգելի հայրենակիցներ, հայրենի հյուրեր, ես այսօր իմ հայրենի Բարձրունի գյուղի համար վերակառուցել եմ այս եկեղեցին իմ ժողովրդի համար, որով արտահայտում եմ իմ սերն ու նվիրը, իմ հայրենի քին ու ժողովրդին շնորհակալություն եւ հայտնում եմ բոլոր նրանց, ովքեր աջակցել են այս եկեղեցու կառուցմանը, շնորհակալություն։ Շատ կարևորում եմ այսօրվա համար այս կառույցը, մեր հավատի Աստուծունը, եւ ցանկանում եմ, որ ինչպես Արտիկին, այնպես էլ մեր ողջ ժողովրդին Աստված իզորու լինի, սատար լինի, պաշտպան լինի։ Թող բոլորիս համար դա իր ձերի հավատի մի կատարման կետ է։ Ձեզ ողջունելու են եկել, բոլորիս ողջունելու են եկել այս լավ օրվա արդիք, Վայքի թիվ 1 միջնակարգ դպրոցի 3-րդ դասարանի, 3-րդ Ա դասարանի աշակերտներին, երաշտական ձևավորումը համագյուղացի Գենիկ Գասպարյանի։ Thank you.